հաստատությանը, մենք եկեղեցու հետ չենք հակամարտում, եկեղեցին մեզ այդ հակամարտումա թե չի հակամարտում, այդ ինքը պետք է պատասխանի այդ հարցին, չնայած էդ էլ ասեմ, եթե որոշ հոգևորականներ քաղաքական հայտ են ներկայացնում, այդ քաղաքական հայտի ներկայացումը նշանակում է, որ նրանք խոստովանում են հոգևոր առաջնորդություն իրականացնելու իրանց գործում իրանց ձախողումը կամ անկորողությունը։ Ես շատ կարևոր հանգամանք է։ Իմիջայլոց կարելի է ուշադիր հետևել։ Այսօր կան Հայաստանում հոգևորականներ, ովքեր իրոք հոգևոր առաջնորդություն են իրականացնում։ Ինչն է հոգևոր առաջնորդությունը։ Հոգևոր առաջնորդությունը մարդկանց օգնելն է, աջակցելն է պայմանական ասած Աստծու հետ հարաբերություններում, որ մարդը իր ներաշխարհի հետ, ինքը իր հետ ներդաշնակություն գտնի։ Եվ այսօր կան հոգևորականներ, որոնք հենց ճշգրիտ այդ գործունեությունն են իրականացնում, հոգևոր համայնքներ կան, հոգևոր կյանքով են ապրում։ Եվ ես ձեզ ուզում եմ ասել, որ քաղաքական հայտ ներկայացնում են այն հոգևորականները, ովքեր, եթե ուսումնասիրեք, կտեսնեք, որ հոգևոր առաջնորդությունը ձախողել են։ Այսինքն մարդկանց Աստծու հետ կապելու առաքելությունը ձախողել են։ Եվ ցավոք սրտի այս դիրքի և իրադրության մեջ են հայտնված շատ բարձրաստիճան հոգևորականներ, ոչ բոլորը, բայց շատերը, բարձրաստիճանների մեջ էլ կան բազմաթիվները, ովքեր իրոք հոգևոր առաջնորդությամբ են զբաղված։ Բայց վախենան, որ ամենաբարձր մակարդակում հենց հոգևոր առաջնորդությունն են ձախողել, որովհետև գոնե իմ փորձը կարող եմ ձեզ հետ կիսել, ասենք կարելի է շփվել, հաղորդակցություն ունենալ տասնյակ անգամներով, եւ այդ տասնյակ անգամներից ոչ մի անգամ չլսել ոչ մի բան Աստվածաշնչի մասին, չլսել ոչ մի բան նույնիսկ նոր կտակարանի ու ավետարանի մասին, չլսել ոչ մի բան դավանաբանական խնդիրների մասին, այլ լսել բազմաթիվ բաներ ցեմենտի, բետոնի, ապրանքը տանելու, ներմուծելու, մաքսազերծելու, արտահանելու, փողը էստեղ դնելու, ընտեղից հանելու, այս երթուղային գիծը այս մի երթուղային գծով փոխարինելու, այս մի ավտոն այն մյուս ավտոյով փոխարինելու, այն ավտոյի բանը Մերսեդեսի թազա վիպուսկը հին վիպուսկի հետ համեմատելու։ Եվ հասկանում եք, այդ մարդիկ, ես զարմացած չեմ, որ նրանք քաղաքական առաջնորդության, քաղաքական հայտ են ներկայացնում, որտեղ նրանք հոգևոր դաշտում բան չունեն անելու, հասկանում եք, այդ իրանցը չի։ Հիմա մարդիկ կան, որ ես հիմա լսում եմ, հասկանում եմ, որ իրանք հնարավոր Աստվածաշունչը սկզբից մինչև վերջ չեն կարդացել։ Իրանք նույնիսկ տերմինաբանության մեջ հասկանում ես, որ վաղուց նոր կտակարան չեն բացել ես մարդիկ, ավետարանական նրբությունների չեն տիրապետում։ Եվ գիտեք ինչ, ես էլ եմ ասում, նախորդ անգամ, որ ինձ հարց տվին, ես ասացի, որ և ես սա խոսում եմ ոչ թե որպես վարչապետ, որտեղ ես որպես վարչապետ դա իմ թեման չի, ես խոսում եմ որպես մարդ, ով հավատում է Աստծուն, ես խոսում եմ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, մարդ, ով մկրտվել է և ում երեխաները մկրտվել են հայ առաքելական եկեղեցու։ Ես ասում եմ, որ հայ առաքելական եկեղեցու բարձրագույն ղեկավարությունը ձախողել է հոգևոր առաջնորդությունը, ձախողել է։ Եվ ես սա երևի վերջին մարդն եմ Հայաստանի Հանրապետության, որ սա ասում եմ։ Բիզնես պրոյեկտներ խնդիր չկա,
Կոֆե, շոկոլադ, ոչ մի պրոբլեմ։ Ավտոմարշրուտ կա, բացարձակապես հարց չկա, փորձագետի մակարդակով։ Աստված Աստվածաշունչ, կտակարան ավետարան, այդ խիստ կասկածում են, որ իրանց հետ կապ ունի։ Եվ դա երևում է ամենօրյա կյանքում, եւ դա իմ կարծիքով Հայաստանում արմատացած խոսույթը։ Եվ բա մարդիկ ինչ անեն։ Պետք է քաղաքական հայտ ներկայացնեն, որովհետև ձանձրալի է իրենց համար այդ գործունեությունը, չեն տիրապետում իրանք այդ գործունեությանը, չեն տիրապետում այդ գործունեությանը։ Ուրիշ ժամանակներ են եղել, այդ ժամանակներում այն բազմաթիվ քվոտաների մեջ իրանք էլ են քվոտա ունեցել, հետաքրքիր է եղել։ Mercedes, Lexus, Bentley եւ այլն արտահանում, ներմուծում, ամեն մեկը իր քվոտան եղել է։ Հիմա ոչ մեկ չունի քվոտա, նշանակում է բոլորը ունեն քվոտա։ Իսկ ես արդեն տնտեսական մրցակցություն է։ Այս ամբողջ պատմությունը